Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Ուրեմն 3 հայրենիք եմ ունեցել, մեկ փոքր Շահումյանը, փոքր հայրենիքս, այնտեղից տեղափոխվել ենք Արցախ, Արցախից էլ վտարվել ենք, այսպես ասած, հիմա Հայաստանն է վտանգի տակ. Երկար ժամանակ մտածում էի հոդվածիս վերնագիրը, հիմա ես ասեմ. Պաշարված Արցախը եւ անտարբեր Հայաստանը, որին սպասվում է ապագա վտանգը, ասել եմ ու ասում եմ, ինչ ասել եմ կատարվել է մինչև այժմ, հիմա էլ կատարվելու է, Արցախը մեր դարպասն է եղել, գրավել են, հիմա գրավելով գալիս են, միշտ ասում են, թուրքը ժամանակի մեզանից դողում էր, ժամանակին Քոչարյանը հպարտ քայլում էր հայրուորդի Ալիևներն է գլուխ կախած էին ման գալիս։ Հիմա թուրքի ժուռնալիստը Մեշոկո ուսին Նիկոլի նման փափախով թուրքը եկել ասմա գնում եմ արդ, գնում եմ Ստեփանակերտ, մատով էլ բրդում է, միկրոֆոնով բրդում է ռուս սալդատին, հրահրում է, որ կռիվ սարքի, 1000 բնապահպան են եկել, բա ուր են մեր բնապահպանները, մի ինչ-որ ձորում մի ծառ էին կտրում, բոլորը հարձակվում էին, ճանապարհներ էին փակում, չգիտեմ, ճանապարհներին պարկում էին, երեկ նայեցի երկու մի քանի հոգի էին դուրս եկել միտինգի, ուրեմն Հայաստանում էլ մարդապաշտպան չկա, բնապաշտպան են կողմ ենք դրել, մարդապաշտպան չկա, ես ինչ եք անում, երիտասարդություն, ամոթ ձեզ, ամոթ մեր ինտելիգենցիային, ամոթ մեր ղեկավարությանը, երեք վիզարա վերջապես որ թուրք ա, վիզարա որ երեխեքին ես եմ կոտորել, երեք էլ վիզարա որ թուրք եմ, ասմա ինձ որ թուրք են ասում, ես չեմ նեղանում, որովհետև ես թուրք եմ, էլ ինչ պիտի ասեմ, թուրքին պաշտող հայ ժողովուրդ, Արցախը գտնվում է այն մյուս թուրքի տիրապետության տակը, անցնում վաղը մյուս օրը, ինչ եք անելու, ինչ եք անելու, դուրս եկեք փողոցս, ստորից անջատվենք, պրծնենք, վերջապես, ամենակրիտիկական պահում ենք, պատմություն չիմացող հայ ժողովուրդ, ես ինչ եք անում, ուզում եմ թվարկեմ մեր ստոր այսպես ասած, ես ձեզ ատում եմ, ամոթ ձեզ նախորոքացնում, պատմության ինստիտուտի տնորեն, Աշոտ Մելքոնյան, ամոթ ձեզ, այդ գիտելիքները, այդ գլուխը որ ունես դու, ում համար ես պահում, սերունդների համար, սերունդն էլ վախում ես կրթես, որովհետև Նիկոլի ծրագրով ես գնում, ամոթ քեզ, ինչի չես այդ գիտելիքները ներդրում հանուն հայ ժողովուրդի, Ռուբեն Սաֆրազյան, քեզ էլ ամոթ, ստոր, ինչ չեք ժողովուրդին դուրս գալիս համախմբեք, բոլորիդ մեկ առ մեկ նշելու եմ, Վարդան Դևրիկյան, ես քեզ ճանաչում եմ անժամ, Շահումյանից, 1992 թվականին մայիս ամսին դու Շահումյանում էիր, Շահումյանից ուզում էիր գնայիր Թալիշ, քեզ հետ ու մի հատ էլ Էդվարդ Աննո ժուռնալիստ կար, հիմա էդ ինչ ա դարելիս,
Nicolakan ay himar papat heret sagrineri erbekes ksatkatsner Edvard Militonyan ay khakhchuk ay khakhchuk Voch grats tami ban voch hasatsat ay stora kharshner herikchi neujeli dukchak imanum es stora mez uratanum Aram Satyan compozitor Ինչի՞ չեք դուրս գալիս խոսեք։ Արամ Սացյանի անունով խոսում եմ մնացածի հետ։ Մնացածն է թող իրանց հաշիվ վերցնեն։ Ժաննա Անդրեասյան, էդ ինչքան է սողացել, մարդու կնիկ ենքան սողացեք, վերջի եկաք հասակ էդ պաշտոնին։ Էդ դատար գլխով ուր ես եկել այդ պանոս։ Ես քեզ էլ եմ ճանաչում իմ միջայլոց։ Բանի, եմ որ ասում եմ, հերիք չես Սապոնի արտադրամասըց սպառեք ձեր վրա։ Վահրամ Դումանյան, հիշում ես, որ ասում էի, հիմա գուդբայ Վահրամ, գուդբայ Դուման, գուդբայ, դատար գլխով ինչքան պիտի ան, ոչ մի բան, արածդ ոչ մի բանա։ Այդ կոմպոզիտորներին ասացի են մի հատ էլ բանին ասեմ Ռուբեն Եմերի երգչին Ռուբեն Մաթևոսյան մի ժամանակ երգում էր Քուրարաքս Գարդաշոլմ Հայաստան Ադրբեջան մի հատ երգի էլի մի հատ դուրս արի նորից երգի հազիվ պարծենում ես որ երեխեքս միկրոբան անջա ինտերնետ անջատել եմ որ ես չլսեմ չհուզվեմ եթե չես հուզվում ուրեմն դու մարդ չես Ռոբերտ Ամիրխանյան այն որ եկել էր քեզ շալակած մանեին տալիս բանում ազգային ժողովում, ինչի եք սպասում, աշխարը ձեզ ծապահարել, աշխարը ձեզ ճանաչում է, եկել եք է ստորի ոտի տակ եք ընկել, դուք կարակ ժամանակն արդեն դուր զգաք ժողովուրդի հետ, ու հերոսանակ այդ նվասներ, այս տրուկներ, թուրքը իր ազգային ժողովում կանգնում ասում է, 50 ազգի ներկայացուցիչներ կանչելա, ասում եմ մեր կողքին մաքուր անգլերենով ոչ թե մի կմկմալով մեր տուզիկի նման մաքուր անգլերենով ասում եմ ես հաղթել եմ այն ազգին ով ստրուկա ով նվաստա ում ղեկավարը հարբած կլոուննա նրանք էլ հավատում են չեն հավատում թեկուզ մեզ ճանաչելով հանդերձ ով ուժեղա նրան են հավատում մենք աշխարհի խելացիներս Մենք Վիկտոր Համբարձումյան, Արամ Խաչատրյան, չգիտեմ, Կոմիտաս ենք ունեցել։ Մենք աշխարհի ամենախելոք Բաղրամյան, Բաբաջանյան, Խուդյակով, Իսակով ենք ունեցել։ Նրանց տվել ենք աշխարհին, մեզ ենք պահել տուզիկ։ Գիքորին, Պապյան։ Մեկ էլ մնացած տուզիկներին, ԿՊԵ-ականներին, մեր վարչապետը տուզիկա, մեր նախարարը տուզիկա, պաշտպանության նախարարը, այն վախկոտը, այն իր ղեկավարին դանակահարող, դենա դու քո հետ ղեկավարին, որ հանդիպում ես բանակում, եթե իհարկե գնում ես, վիզդ մտցրած փորիդ մեջ այս ստոր, Ինչ է քեզ բանակը քանդում։ Ինչի՞ չեք տեր կանգնում մեր եղբայրների։ Ինչի՞ չեք տեր կանգնում մեր երեխաների ծնողներ։ Մեր երեխաների ազատագրաթողը ինչի՞ եք աչքի լույսի նման պահպանելու փոխարեն ձեռից գնում ա։ Կոչ եմ անում աշխարհի բոլոր ժողովուրդներին։ Իմ գործն ա, իմ գործը չի։ Մանավանդ Սփյուռքի, անտարբեր Ռուսաստանի Սփյուռքին։ Անտարբեր Ռուսաստանից Թուրքին, աշխարհին ինչ ենք տվել, մեզ ում ենք պահել, մեզ Նիկոլ ենք պահել։